Իսկ դուք գիտեք, որ ձեր իսկ քրտինքը ձեզ կարող է տաքացնել։ Այո, այո, ճապոնական Uniqlo խանութում, հագուստի խանութում կա հագուստ, որը կոչվում է Heat Tech եւ որի շնորհիվ դուք կարող եք նույնիսկ ամենացուրտ ձմռանը ձեզ տաք զգաք առանց մի քանի շերտ հագուստ հագնելու։ Այս այսպիսի հագուստը դու հագնում ես ինչ-որ մի բանի տակից եւ այն ձեզ պահում է տաք։ Դա Uniqlo-ի տեխնոլոգիայի շնորհիվ է, Heat Tech տեխնոլոգիայի շնորհիվ է, որտեղ քո քրտինքը վերածվում է տաքության, այսպես ասած։ Այստեղ կան տարբեր տեսակի, այսպես ասած, հաստության, բարակության հագուստներ, կա շատ բարակ, շատ բարակ երեք տեսակ է, կա շատ բարակից մինչև մի քիչ հաստ, բայց նույնիսկ այդ ամենահաստը, եթե դու ինչ-որ մի բանի տակից հագնես, այդքան էլ այդ չի զգացվի։ Ամենահաստը դա -30-ի համար է նույնիսկ։ Կա եւ կանանց համար, եւ տղամարդկանց համար հագուստ տարբեր գույներով, ինչպես նաեւ կա կաշմիրով, այսինքն բնական, մի քիչ ավելի բնական, որը ավելի փափուկ է եւ ավելի բարակ է։ Ես օրինակ հագնում եմ եւ ես շատ գոհ եմ։ Կան տարբեր գույներ եւ տարբեր ձևեր։ Անպայման, եթե դուք Ճապոնիայում եք եւ դուք մրցկան եք եւ դուք չեք սիրում շատ շերտեր հագնել իրար վրա, այս Heat Tech-ը իրոք ձեր համար է։